Ինչպես այն անթամալույցի կյանքում եղավ, հիշում ես, որ 4 ընկերները կտավի մեջ դրած բերեցին դեպի Հիսուսը եւ խանգարող բան կար բազմությունը եւ տանիքը։ Դրանք այն 4 ընկերներն են, դա 4 ավետարանն է, որ մեզ բռնած անթամալույցներից բերում է Հիսուսի մոտ։ Քանի՞ս ենք այստեղ անթամալույց եղել։ Միշտ կհանդիպենք Հիսուսին, ես առաջինը։ Անթամալույց եմ եղել, չեմ տեսել, չեմ լսել, խուլու համար եմ եղել, ես չեմ տեսել, չեմ լսել Աստծուն։ Քանի՞ս ենք այստեղ կաղ, միշտ կհանդիպենք Հիսուսին։ Եվ մենք անթամալույց լինելով մեզ այդ 4 ավետարանը քաշտվեցին եւ բերեցին Հիսուսի մոտ։ Եվ մենք հանդիպեցինք նրան։ Կան այստեղ մարդիկ, որ հանդիպել են Հիսուսին։ Փառք Աստծուն քո համար շարունակիր հետևել ուրեմն, հետևել իր պայմաններին։